այս պահին Հայաստանի Հանրապետության օրհներգը սա է եւ պարտադիր է, որ հայ մարդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին օրհներգը լսելիս, դրոշը տեսնելիս, գերբը տեսնելիս հպարտության զգացում ունենա եւ գոնե դա իր մեջ ներարկի։ Այլ հարց է, կարող են քննարկել, արդյոք փոփոխության կարիք կա թե չկա, գերբի հետ կապված գիտեք տարբեր տեսակետներ կա, հասարակության մեջ տարբեր կարծիքներ կա, հիմնի հետ կապված անգամ մրցույթ հայտարարվեց, չէ, որ հիմնը փոփոխության ենթարկվի եւ փաստորեն մրցույթում որևէ հաղթող չեղավ, հասարակական բուռն քննարկումներ սկսվեցին, դա այլ հարց է։ Ես ունեմ իմ կարծիքը, մնացածները իրենց կարծիքը, բայց մի բան փաստ է, եթե ընդունված է այս հիմնը, այդ հիմնը պարտավոր ենք սիրել, հարգել, հիմնի լսելու ընթացքում հպարտության զգացում ունենանք եւ հարգանք տածենք մեր պետականության նկատմամբ։ Գերբը դա ասեմ առաջին հանրապետության գերբն էր, որը վերականգնվեց, բայց իրականում եթե մենք նայում ենք 18-ի վերջի 17-րդ դարի սկզբի հնչակյան կուսակցության հրովարտակները եւ այլն եւ ոչ միայն հնչակյան ազատագրական կազմակերպությունները մենք տեսնում ենք, որ այդ գերբի հիմնական սիմվոլները այն ժամանակ դեռևս օգտագործվել է եւ դա համարվում էր որպես ապագայում նոր ստեղծվելիք պետության ազատագրության սիմվոլներից մեկը։ Իհարկե, այս տարբերակով չէր, ոնց որ հիմա է, երկու առյուծ կար այս ժամանակ, մի փոքր ավելի ցրված էր այդ անկախ հայկական թագավորության ծիրանշանները, հետագայում դա խմբագրվեց, դառավ առաջին հանրապետության գերբը, հետագայում գիտենք վերականգնվեց, խորհրդային տարիներին լրիվ ուրիշ գերբ էր Սարյանի հեղինակած, իսկ դրոշի հետ կապված, այո, դա նորից առաջին հանրապետության դրոշն է եղել, տարբեր տարբերակներ եղել են, օրինակ ազգային արխիվում են պահվում հենց Սարյանի կողմից արված էսքիզներ դրոշի, որտեղ 7-8 գույն կա անգամ դրոշի վրա, բայց կարծում եմ ամենահաջողված տարբերակը սա է եւ երևի թե ճիշտ է արվել, որ այս տարբերակն ընտրվել։ Գերբի հետ կապված գիտեք, կարծիք կա վերականգնել Սարյանի հեղինակած գերբը, Մասիսով հայտնի, նորից այդտեղ կարծիքները կիսվում են, բայց ամեն դեպքում այս պահին ունենք այն, ինչ որ ունենք եւ քանի չկա պաշտոնական որևէ փոփոխություն, մենք պարտավոր ենք սիրել, հարգել, ընդունել եւ հպարտության զգացում ապրել մեր ազգային պետական սիմվոլները տեսնելուց եւ գրելուց։ Առաջին հանրապետությունից գոյության ընթացքում բազմաթիվ օրենքներ հրատարակեց, բայց սահմանադրություն չհասցրեց ունենալ։ Խորհրդային տարիներին մենք ունեցանք 3 սահմանադրություններ, հաջորդը 1937 թվականին էր, որը Ստալինյան սահմանադրության հիման վրա ստեղծված մի սահմանադրություն է, 36-ին էր Ստալինյան սահմանադրությունը ստեղծվել, եւ 1978-ին այս բոլոր սահմանադրությունները բնականաբար գաղտնիք չէ, որ կրում էին անմիջապես Մոսկվայի եւ կենտրոնի ազդեցությունը եւ ԽՍՀՄ-ում նոր սահմանադրական փոփոխություններից հետո բնականաբար դա պրոյեկտում էր տեղերում եւ յուրաքանչյուր հանրապետություն ունենում էր իր տեղայնացված միգուցե, բայց հիմնականում այդ առանցքը պահպանող իր սահմանադրությունը եւ յուրօրինակությունից եւ ինքնուրույնությունից բնականաբար էականորեն զուրկ էին հիշասահմանադրությունները եւ հաջորդ սահմանադրական մտքի պայքարը ալիքը, որը բնականաբար եւ հենված էր մեր պատմականորեն ձևավորված արժեքների եւ նոր իրողությունների, նոր քաղաքական իրավիճակների, դեմոկրատական նոր ալիքի հետ դա արդեն անկախության շրջանում էր եւ 1995 թվականի հուլիսի 5-ի մեր սահմանադրությունը, որի առանցքը պաշտոնեն հանդիսացավ 1995 թվականի օգոստոսի 23-ի անկախության մասին հռչակագիրը, որը իր մի քանի կետերով փաստորեն առանցք հանդիսացավ հետագայում սահմանադրության համար, որը բնականաբար մենք գիտենք ունեցավ փոփոխություն 2005 թվականի նոյեմբերի 27-ի հանրակրվեի միջոցով առաջի փորձը ձախողվեց 2003 թվականին եւ ունեցանք փոփոխություններով հանդերձ մի սահմանադրություն, որը փաստորեն այսօր կյանքի է կոչված եւ հանդիսանում է մայր օրենք մեր երկրի կյանքում եւ բնականաբար անպայման պետք է անդրադառնալ նաեւ Ղարաբաղի Արցախի հանրապետության սահմանադրությանը, որը 2006-ի դեկտեմբերի 10-ին ընդունվեց, որը նույնպես մեր քաղաքական մտքի
դրսևորումներից էր եւ նաեւ յուրօրինակ փաստաթուղթ, որը ֆիքսեց այն քաղաքական, ռազմաքաղաքական վիճակը, որը այսօր կա Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում եւ փաստորեն հաջորդի պատմության մեջ վերջի այսպես ասած սահմանադրություններ, դեռևս վերջի միգուցե հետագային որոշակի փոփոխություններ կամ լրացումներ, որը կարծում եմ կյանքը բխում է այնպիսի իրավիճակներ ստեղծում, որ բնականաբար այդ փոփոխությունները այդ ամեն ինչը տեղի են ունենում, բայց այս ամենով հանդերձ այսքան հարուստ փորձ ունենալով հանդերձ սահմանադրական նորմերի սահմանադրականության, ցավոք սրտի պիտի արձանագրեն, որ տոնը այն մասշտաբով չի ընկալվում հայ իրականության մեջ, երևի թե ինչքան որ անհրաժեշտ էր կամ ինչքան որ արժանի էր այդ տոնը ընկալվելու, չնայած անգամ ոչ աշխատանքային օր է պաշտոնապես, բայց տոնը երևի որոշակի առումով դա կախված է նաև տոնի բնույթի հետ, որտեղ անմիջապես ինքը օրենք է, օրենքի հետ կապված է, չնայած դա մայրօրենք է, բայց ամեն դեպքում դրա դրսևորումները այն ծավալով չկան, բայց լավագույն հարգանքը տուրքը կլիներ սահմանադրության նկատմամբ, եթե մեր հասարակությունը ճանաչեր սահմանադրությունը, իմանար սահմանադրությունը եւ փորձեր այդ նորմերը իրական կյանքում կյանքի կոչել։ Բայց ես փորձեցի նաեւ համեմատել այլ երկրներում ինչպես է սահմանադրության օրը, օրինակ հետաքրքիր մի հանգամանք է, որ Ամերիկայի իդեպ ասեմ, ԱՊՀ երկրներում, գրեթե բոլոր երկրներում այս օրերը իրենց համար ամենքին իր ամսաթվում հիմնականում համարվում է տոն եւ ոչ աշխատանքային, բայց հետաքրքիր է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում սահմանադրության օրը, չնայած ասեցի առաջի սահմանադրությունն է, չէ, որը պետականորեն ընդունվել է, ընդամենը 2001 թվին է դարձել պաշտոնական տոն պրեզիդենտ նախագահ Բուշի կողմից եւ այն էլ ոչ աշխատանքային օր է համարվում է սահմանադրություն եւ քաղաքացիության օր